Ողջունում եմ հանրային ռադիոյի մեր լսարանին, ուղիղ եթերում հաջողության նոտան է մեկնարկում եւ մի զարմացեք, այսօր հյուրը չի բացում հաղորդումը, որովհետեւ գալասել նրա մոտ առաջին անգամ եմ ուղիղ եթեր, ռադիո ուղիղ եթեր, այդ իսկ պատճառով ես որոշեցի բացեմ այսօր հաղորդումը, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է, իսկ մեր դիտակետում այսօր հայրենադարձության լուսավոր յուրատեսակ մի պատմություն է, որի հերոսը հայրենադարձ վարսահարդար Արթուր Հարութ Քիլեջանն է։ Ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր եւ միանգամից սկսենք այ անունից Արթուր Հարութ Քիլեջանն եւ ազգանունն է մի փոքր այսպես ինձ, հա, անծանոթ։ Անծանոթ, չէ՞։ Բարձ նաեւ շատ սփյուռքայր հետ եմ շփվել, բայց այ Քիլեջան Քիլեջան հանդիպել եմ, բայց Քիլեջան չեմ հանդիպել։ Քիլեջան հանդիպել եք։ Այո, Եվրոպայից։ Հա, Քիլեջան։ Հայաստան վերադարձած։ Մի փոքր խնդրեմ պատմեք Քիլեջանների մասին, ի դեպ ասեմ, որ Արթուրը ծնվել է Հալեպում եւ 2015-ից է հաստատվել Հայաստանում ընտանիքի հետ միասին, տիկնոջ հետ միասին։ Մենք դեռ կանդրադառնանք այցին Հայաստան, իսկ մինչ այդ հիշենք ծննդավայրը, հիշենք Հալեպը եւ խնդրեմ, որպեսզի մեզ մի փոքր պատմեք ձեր ընտանիքի մասին, ովքեր են ծնողները։ Ուրեմն մենք ծնվել ենք, մեծացել ենք Հալեպ քաղաքում, մամաս պապաս են ծնվել Հալեպ քաղաքում։ 2015-ին տեղափոխվեցինք Հայաստան, իմ առաջի այցն էր Հայաստան, պատերազմի պատճառով վերադարձանք հայրենիք, տենց ասեմ, բայց ինչով են զբաղվում ծնողները, մի փոքր պատմեք այ առասարակ Քիլեջանների մասին, ինչպես են հաստատվել Քիլեջանները Սիրիայում, Հալեպում։ Քիլեջանները հաստատվել են Հալեպում, իմ պապիկս էլ ճիշտ ասած Հալեպում է ծնվել, բայց պապիկիս պապան Ուրֆայից եկել է Հալեպ ջարդի ժամանակ, ու պապիկս ծնվել է Հալեպ քաղաքում։ Տենց մեր արմատները, ասենք, կարելի է ասել արդեն Հալեպից է, եթե պապաս ծնվել է Հալեպ, պապիկս ծնվել է Հալեպ, ուրեմն մենք Հալեպից է մեր արմատները, բայց բուն արմատներին եթե պիտի նայենք, պապիկների պապիկներ, մեծ, այո, շատ մեծ գերդաստան չեն, շատ Քիլեջաններ կան Հալեպ, բայց տենց։ Իսկ ձեր ընտանիքը, քույր, եղբայր։ Եղբայր ունեմ մի հատ, ինքը Հալեպում ապրում, ընտանիքս էլ, ծնողքս էլ, մինչև հիմա Հալեպում են ապրում։ Ինչով են զբաղվում ծնողները հիմա։ Պապաս իր անձնական բիզնես ունի, զբաղվում այրա բիզնեսով, եղբայրս էլ իր հետ աշխատում է, ես… Մայրիկը չի աշխատում։ Մայրիկս չի աշխատում։ Ինչպես շատ հայտիկիններ Հալեպում։ Այո, մայրիկս չի աշխատում, տան տնտեսուհի է։ Ահա, ամենավար հուշը, որ ձեզ հետ բերել եք Հայաստան, այ միշտ ձեզ հետ կապված ծննդավայրի հետ, Հալեպի հետ։ Սկիզբը, որ եկանք, ճիշտն ասած, շատ էինք, շատ կարոտ կար Հալեպին, ծննդավայրին։ Դա ի՞նչ էիք կարոտում Հալեպից։ Ամեն ինչ կարոտ ես, քո ծննդավայրն է, կարելի է ասել մեր երկրորդ հայրենիքն է Հալեպը, Սուրյան։ Կարոտ կար սկիզբը, բայց տարիներու ընթացքին կարոտը գնալով քչանում է, որովհետև սկսեցինք սիրել Հայաստանը, գործեր հիմնեցինք Հայաստանում եւ ամեն ինչ շատ լավ էր Հայաստանում։ Որ թաղամասում էիք բնակվում Սիրիայում։ Սիրիայում բնակվում ենք Վիլաներ կոչվող թաղամասում։ Առիթ ունեցել եմ մի դեպ ներկայացնելու նույն թաղամասից իմ հին եթերում։ Այո։ Իսկ այ պարտեզից, դպրոցից ինչ կհիշեք, քուր էիք հաճախել։ Միշտ Մանգաբարտեզից մինչև 12-րդ դասարան հաճախել եմ հայկական դպրոց, Մանգաբարտեզս Հայգազյանն ա եղել, Մանգաբարտեզը նախագրտարանը Նորեն Հայգազյան վարժարան, իսկ երկրորդականը Քարեն Եփեասկային ջեմարան։ Մինչև 12-րդ դասարան, հետո հաճախել եմ Հալեպի պետական համալսարանը։ Լավ եք սովորում դպրոցում։ Շատ։ Ունեիք հրատարակներ։ Ամենից սիրում էի սովորել, աշխատասերը շատ դպրոցում։ Արթուր, այ խնդրեմ, որպեսզի նաև հիշեք այդ տարիները դպրոցական, ծնողները ինչ էին պատմում ձեզ Հայաստանի մասին եւ այ առաջին անգամ երբ տեղեկացաք հայերենից։ Ճիշտ ասած, տատիկս էր շատ պատմում Հայաստանի մասին ու շատ փափակ ուներ, այսինքն գալու Հայաստան, այցելելու, մամաս պապաս չէին եղել Հայաստանում մինչև մեր քալը։ Բայց տատիկս, պապիկս 2001 թվականին եկան Հայաստան, շատ լավ իրենց համար բդույտ էր Հայաստանը, այցելեցին, մի քիչ էդ 2001 թվականին դեռ Հայաստանը շատ զարգացած չէր, ինչպես որ հիմա, ավելի շատ իրենց տարել էին գյուղեր, այցելել էին ընտանիքներ, աղքատ եւ այլն, իրենք մի քիչ հուզված վերադարձան հայրենիքից, տատիկս եւ պապիկս, բայց տատիկս մինչեւ հիմա ամեն օր միայն նայում է հայկական ալիքներ, շատ-շատ սիրում է Հայաստանը։ Եվ անշուշտ դպրոցում, դասատուներից, դպրոցում հայերենի լեզվի դասատուներից շատ-շատ-շատ լսել եմ Հայաստանի մասին,
շատ լավ բաներ, շատ լավ դասադուներ եմ ունեցել դպրոցում, յուրահատուկ դասադուներ էին մեր հայերենի լեզվի դասադուները, եւ շատ կարեւոր առարգա էր ձեր ասելով, մենք նյութ ենք ասում, դուք առարգա եք ասում, շատ կարեւոր առարգա էր հայերենի լեզուն. Եվ սիրելով սովորել եմ միշտ, մինչև 12-րդ դասարան արդեն համալսարանում հայերեն լեզու չկար։ Քիչ առաջ հիշեցինք ձեր ծննդավայրը, Հալեպը, Արթուր, նաև պատմեցիք դպրոցական եւ մանկապարտեզային, այսպես պատանեկան, մանկական տարիները հիշեցինք։ Այ հիմա կխնդրեմ, որպեսզի մասնակցության ընտրության մասին մի փոքր խոսենք, ինչու, որովհետև լինելով վարսահարդար, ինձ ասացիք, որ շատ 3 տարեկան եք, երբ առաջին անգամ մվրատը վերցրել եք ձեր ձեռքը, բայց ընտրել եք ինժեներական ուղղությունը, ինչպես հասկանում։ Դպրոցում, որ լավ է սովորում, աշխատասեր ես եւ ամեն ինչ օքեյ է, որ ավարտեցիր, անպայման պիտի սովորես։ Շատ լավ գերազանցիկ ավարտեցի դպրոցը եւ ամեն ինչ կարայի սովորեի, ինչ որ ուզեմ, որ համալսարանում։ Իսկ ինչու է արեստի գծով չգնացեք, ես գիտեմ, որ արեստի գծով, արեստի գծով մեծ մասը իրենց ծնողները երեխաներին արեստի են տալիս։ Այո, իմ պապայի բիզնեսն էր, որ կապ ուներ գործարանը, ինքը ստանոկներ, մեծ գործիքներ եւ այլն, որոնք որ ունեն իրենց էլեկտրոնիկ բորդերը եւ ծրագիրով գործիքներ են, որոշեցի, որ սովորեմ ինժեներինգ էլեկտրոնիկայի հետ կապված։ Բարձրագույն ի վերջո որոշեցիք։ Իհարկե, բարձրագույն ուսում, այո, հա։ Բարձրագույն ուսումը ընտրեցի, գնացի, հաջախեցի Հալեպի պետական համալսարանը, Electronic Engineering Faculty-ին, 5 տարի սովորեցի։ Այդ ինչ սպասումներ ունի։ Կարմիր դիպլոմով, ամենագերազանցիկին, պետք է հայրիկին։ Միանայի, հա, միանայի բիզնեսին, օկնեի, աշխատեի որպես ինժեներ գործարանի մեջ։ Հայեր կային ձեր կուրսում։ Ինչպես։ Հայեր կային ձեր կուրսում։ Այո, իհարկե։ Մեր կուրսը ուրեմն մոտավորապես 200 հոգի էինք, երկու հայ էինք, ես եւ ընկերս։ Այո, կապը կա այսօր։ Իհարկե կա, ինքը դու ընկերների հետ։ Այո, այո, բոլորի հետ կապը կա, բոլորը շատ զարմացած են իմ գործի համար, միշտ կզանգեն, գարցեն, ամենաառաջ որ ընկերս զանգեց իմ կուրսի ընկերս, ասաց, «Մինչև չգամ Հայաստան, չի դեսնեմ, որ դու վարսահարդար ես, չեմ հավատար»։ Լավ, այդ սովորելու տարիներին, Արթուր, հոգում ես հասկացա, կար այդ թաքնված սերը հանդեպ վարսահարդարությունը։ Այո, 3 տարեկանից վարսահարդարության սերը միշտ եղել է, մեջը։ Իսկ ումից է փոխանցվել, թե հայրիկը կապ չուներ այդ ասպարեզից, ոչ էլ մայրիկը։ Դաղանդը փոխանցվում է ձեր կարծիքով։ Չէ, շնորը գուցե եւ սերը։ Շնորը մամաս էլ ունի մի քիչ, մամաս էլ սիրում է դենց մազերի հետ կապված, բայց վարսահարդար չունենք։ Մեր ընտանիքում ընդհանրապես։ Եվ ինչպես եղավ, որ 3 տարեկանում մկրատը վերցրեցիք ձեր։ Հարևան, մի օր միակ դեպքն է, որ գհիշեմ 3 տարեկանում, ինչը որ արել եմ, մանկությունը շատ չեմ հիշեր։ Բայց այդ դեպքը գհիշեմ, որովհետև հարևանից կանչեցինք մեր տուն, նույն տարիքի էինք մենք, հարևաններ էինք, մամաս գնաց սուրճ խմելու իրանց տուն, եւ հարևանից կանչեցի մեր տուն, ասի՝ «Արի խաղանք»։ Ասացի՝ «Ես սափրիչ եմ, արի նստի աթորի վրա, մազերդ կդրեմ»։ Ասաց՝ «Օքեյ»։ Նստեց, մեծ մկրատներ գար սենց տոտան մգրատ։ Ահա։ Այդ մգրատով լավ գդրեցի մազերը, ավելի կարելի ասել խուզեցի։ Ահա։ Մենակ հիշում եմ մեր տան քորքը, վրան նստած ենք եւ քորքի վրա այ մազի քանակությունը։ Ծնողները երբ եկան։ Ծնողս երբ եկավ, ես արդեն փախա գնացի դադիկիս, բաբիկիս հետ էինք ապրում։ Բաբիկիս քորքը արդեն, որ բաբիկս կար, մամաս ոչ մի բան չէր կարա աներ։ Եվ այդ դեպքը հիշում եք ինչ այս։ Մինչեւ այսօր հիշում եմ, ոնց վազեցի մտա բաբիկիս մոտ։ Լավ, անցան տարիներ, փաստորեն մինչ բուհը ավարտելը մկրատ այլևս չեք։ Մկրատ ընդհանրապես չեմ վերցրել, մինչև որ ավարտեցի։ Աշխատեցիք ինժեներայի գծով։ Ինժեներային գծով չհասցրեցի աշխատեմ, որովհետև որ ավարտեցի, արդեն պատերազմ էր, շատ վատ վիճակ էր, պետք է գնայինք բանակ, ես որ ավարտեցի, արդեն ժամանակն էր գնալու բանակ, եւ որոշեցի, որ չգնամ եւ գամ Հայաստան, որովհետև շատ վտանգավոր դարիներ էր, մանավանդ քրիստոնյաների հայերի համար, այդ թշնամիները, իգելը որ կար, իրանք ուղագի դեմ էին քրիստոնեության, հայության, դրա համար բոլոր հայերս մենք ով որ պիտի գնար բանակ, փախավ։ Պատերազմական գործողությունները ձեր թաղամաս հասել։ Մեր թաղամաս հասել է, իհարկե, այո, եւ մեր թաղամաս շատ ուժեղ ձևով պաշտպանել են մեր հայ տղակը, մեր տաշնակցական հայ տղակը, շատ մեծ ջանք են գործադրել ամեն ինչի համար, որ պաշտպանեն մեր թաղամասերը։
Ծնողներ ինչպես են գոյատևում, ինչպես մնացին այդ պատերազմական իրավիճակում։ Ծնողներս ոչ միայն այնտեղ են, սովորեցին, արդեն հիմա Ղարաբաղն է պատերազմի միջտ, բայց մարդիկ կսովորեն ապրել պատերազմի մեջ։ Նույն ձևով էլ իմ ծնողներս։ Ես էլ արդեն 2011-13 թվականին Հալեբ շատ վատ վիճակ էր, մինչև 15 ապրեցանք 2 տարի այդ պատերազմական վիճակի մեջ, շատ վատ էր ամեն ինչ, բայց ամեն վատի մեջ սովորում ես ապրել։ Լավն ես տեսնում։ Լավատես եք ձեր էությամբ։ Լավատես չեմ, չէ։ Չէ։ Հիմա Հայաստանում ավելի լավատես եմ, բայց ես լավատես մարդ չեմ։ Միշտ ավելի վատն եմ տեսնում, որ ավելի լավ լինի։ Ահա, ասենք վատ, որ լավ լինի։ Ասենք վատ, որ լավ լինի։ Ժողովուրդը այդպես է ասում։ Հա։ Եվ դառնանք առաջին այցին Հայաստան, այ քիչ առաջ նաև երկրի ընթացքում զրուցում ենք, ասացիք, որ շատ արագի մեջ հաջողվեց ընտանիք կազմել, գտաք ձեր սրտի երկրորդ կեսին, ամուսնացաք ու որոշեցիք տեղափոխվել Հայաստան։ Հայաստան։ Նախ ինչպես հանդիպեցիք, ի վերջո պատերազմ էր արդեն ընթանում, բայց դուք պահաճ կորցրեցիք, ինչպես ասում են, եւ որոշեցիք ընտանիք կազմել։ Մի փոքր պատմեք այդ մասին։ Շուտ ենք հանդիպել իրար, ուրեմն մենք քեսապ գյուղը կա, հայերի մեծամասնությունը այնտեղ տներ ունեն, ձեր ասածով տաճաներ։ Համարները գնում էինք այնտեղ հանգստանալու, մենք հարևաններ ենք քեսաբից։ Սո ես իրան փոքր ժամանակվանից գիտեմ արդեն։ Եվ ընկերներ էինք իրար հետ, մոտիկ, մինչև ամուսնանալը։ Դե բայց պատերազմ էր ի վերջո եւ այդ պատերազմի ամենավատ դեպքերում մենք ամուսնացանք, որ հոսանք չկար, ջուր չկար, ոչ մի բան չկար, բայց մենք հարցանիք էլ արեցինք 2014 թվականին, հոկտեմբերին ամուսնացա եւ արդեն 15-ի մարտին որոշեցինք եւ արդեն ստիպված էի ելելու Սուրիայեն, որովհետեւ արդեն բանակի ժամանակն էր, պիտի գան չէին բանակ, եւ ելանք Սուրիայեն, գնացինք թե Լիբանան, Լիբանանեն օտանավով եկանք Հայաստան։ Այնչպես պահ հասունացավ, երբ երկուսով որոշեցիք, երկուսով որոշեցինք Հայաստան գալ, որովհետեւ ուրիշ ելք չունեի, ուրիշ ելք չունեի ասելով, առաջինը Հայաստան գալն էր, որովհետեւ Լիբանանն էլ այդքան լավ վիճակում չէր, որոշեցինք, որ գանք Հայաստան, եւ ծանոթներ ունեինք, որ եկած էին, քոհ էին, ամեն ինչ օքեյ էր, լավ էր, մենք էլ որոշեցինք, որ Հայաստան երթանք, ասացինք, որտեղ են որոշենք, ինչ պիտի ենենք, Հայաստան են որոշենք, ինչ պիտի ենենք։ Բայց որ եկա Հայաստան եւ ամեն ինչ կյանքս 360 աստիճան փոխվեց, գործս փոխեցի, վարսահարտարությամբ սկսեցի սպառվել։ Այդ ձեր երկուսի ծնողները ինչպես ընդունեցին այդ որոշումը, վերջո բաստողը իրեն զավակներին դեպի Հայաստան։ Դեպի Հայաստան, իմանալով, որ մոտիկը Հայաստանը, մեր հայրենիքն է, օտար դեղ չի, օվկիանոս չենք կտրում մեզ տեսնելու համար, ասենք նստում էին օտանավ, երկու ժամից հասնում էին Հայաստան մեզ տեսնելու, կամ նույնպես մենք կարայինք նույն ձևով, տենց նորմալ ընդունեցին։ Արթուր, ես ուզում եմ այ հիմա հիշեք ավելի մանրամասն առաջին տպավորությունները, երբ վայրեջ կատարեցիք Հայաստանում, Երևանում, եւ տեսակ ձեր աչքերով այն Հայաստանը, որի մասին այդ ձեզ տարիներ շարունակ դպրոցում պատմել էին, նաեւ այդ տատիկներ պատմել։ Գիտեք, Հայաստան, որ ես եկա, մենք ուրեմն Սուրիայեն, որ ելանք, արդեն շատ վատ վիճակ էր, օդանավագայանը չէր աշխատի, էր քանթված, ամեն շենքերը փլած, այդ քանթված երկրից, որ ելանք եւ իջանք Հայաստանի օդագայանը մտանք, արդեն մեր համար էդի շատ մեծ, բոլորը հայերեն էին խոսում, մաքուր օդագայան էր, Հայաստանի մաքրությունը շատ տպավորեց ինձ առաջին անգամ, երբ որ այրոպորտեն դուրս ելանք եւ տաքսի չէր, կնոջս քերին էր մեզ պիտի դաներ տուն, փողոցների մաքրությունը ինձ շատ գրավեց, շատ մաքուր մաքրությունը ինձ տպավորվեց։ Մաքուր օդ, հայրենիք, գիտեք, պատերազմին որ գելես, արդեն շատ չես կրնար դպավորել, որովհետև ուղեղդ նորմալ չի, չես եկած բդույդի Հայաստան, որ տեսնես Հայաստանը, ուրախանաս, մի քիչ տխուր վիճակ էր ավելի շատ։ Եկել էիք հաստատվելու եւ հարցականները շատ էին։ Եկել էինք հաստատվելու, այո, հարցականները շատ էին, կմնանք թե կգնանք Եվրոպա կամ Ամերիկա կամ Կանադա, մենք այդ որոշումով ավելի շատ եկած էինք։ Ավելի շատ կապված էր գործ գտնելու հետ, ես հասկանում եմ։ Գործ գտնելու հետ, այո, իհարկե, գործ գտնելու հետ էր կապված, բայց ես իմ մտքում ավելի շատ ունեի գնալ Եվրոպա կամ գնալ Կանադա։ Մինչև որ հասա եւ դեռ հասնում եմ հաջողությունների Հայաստանի մեջ։ Լավ, էլեկտրոնիկայի ինժիներ,
Արթուրը Երևանում է։ Երևանում է։ Նոր ընտանիք ստեղծված իր տիկնոջ հետ։ Եվ ինչ արեցիք, ինչպես գտա։ Հետաքրքիր պատմություն կա մի հատ։ Ուրեմն ես, որ եկա, ընդունվեցի աշխատանքի գործարանի մեջ, ջրի գործարաններ, եւ մի ամիս մոտավորապես աշխատեցի այդ։ Այստեղ բարեկամներ չունեիք, մենակ։ Բարեկամներ ունեինք, շատ մոտիկ բարեկամներ չէին, ասենք, բայց նկատի ունեմ, որ օգնեին ձեզ գործի հարցով, թե դուք ինքներդ հայտարարություններով փորձեցիք գտնել։ Չէ, գործի հարցով օգնող բարեկամներ չունեմ։ Ճիշտն ասած։ Գտակ հայտարարության փաշատակ։ Չէ, ծանոթի միջոցով։ Մի հատ ծանոթ ունենք ընկերա մեր ընտանիքի, պապայի, իրանք Հայաստանի հայեր են, իրանք կգտան այդ գործը եւ դիմեցի, ընդունվեցի, բայց մեկ ամիս որ հաջախեցի այդ գործին, նախ վարձը շատ քիչ էր, աշխատավարձը, հետո շատ երկար ժամանակ էր աշխատանքը, հետո մի օր Pinterest-ով սենց անընդհատ նայում եմ, մի հատ նկար տեսա, մի հատ մարդ էր 50 անց տարիքով, գրել էր I am an engineer and I am also a hairstylist. Ասեցի, հա, կարելի է դենց բան ուրեմն։ Այսքան ինժեները կարող են լինել վարձատար։ Ինժեները լինես, բայց hairstylist է լինես։ Եվ մեկ օրվա մեջ որոշեցի, որ պիտի սովորեմ վարսահարդարություն։ Հիշեցիք, երբ փոքր ժամանակ, 3 տարեկան։ Երբ փոքր ժամանակ, հա, միշտ սիրել եմ, միշտ ուզեցել եմ, բայց այտենց բախ չի եղել։ Աշխատել ես գործում։ Սկսեցի սովորել վարսահարդարություն Երևանում։ Սկսեցի սովորել եւ արդեն 20 օր անցել էր սովորելուն, սկսեցի աշխատել։ Սիրահայերը անշուշտ եկան Երևան իրենց հետ բերելով նաև նոր գույներ մեր քաղաքի, լինի դա խոհանոցում, թե տարբեր արեստներում, տարբեր բնակավարներում սիրահայերը նոր մշակույթ կարելի ասել ներմուծեցին։ Երևան եւ այդ առումով նաև ցանկանում եմ փոքր նշենք այստեղի աշխատանքային ուղու սկիզբը, երբ սկսեցիք սովորել վարսահարդարություն, կարելի ասել փոխեցիք մասնագիտությունը, եւ ինչպես դες ընդունեցին որպես այս սիրեց Հայաստան տեղափոխված, հա, նորաթուխ մասնագետի, ինչպեսին են առաջին օրերը աշխատանքային։ Առաջին օրերը շատ հետաքրքիր օրեր էին եւ ես առաջին անգամ ընդունվեցի աշխատանքի image code-ում եւ ինձ շատ լավ ընդունեցին բոլորը։ Դու միակն էիք Սփյուռքից Հայաստան։ Միակն էի այդ սալոնում Սփյուռքից, այո։ Այ վերաբերմունքը ինչպես է։ Հիմնադիրից բռնած, մենեջերից բռնած, կոլեկտիվըս շատ ջերմ ընդունեցին եւ ինձ շատ սիրեցին, ես էլ իրանց նմանապես։ Քիչ չեն ի դեպ ես ասեմ վարսահարդար սիրահայերը հիմա Երևանում որ աշխատում են տարբեր սալոններում։ Շատ են, այո։ Բայց այս սալոնում դուք միակն էիք։ Ես միակն էի այդ սալոնում եւ 5 տարի աշխատեցի նույն սալոնում, մինչեւ որ հիմնադրեցին Kilegians Beauty Lounge-ը իմ ազգանունով, իմ ընկերների հետ միասին աշխատացնում ենք սալոնը եւ մեծ հույսեր ունենք։ Մասնագիտությունը ինչ-որս ձեզ համար նոր էր։ Ճիշտ է, Արթուր։ Մասնագիտությունը նոր էր, բայց գիտեք ինչ, առաջին օրվանից, որ ես աշխատեցի, սովորելու գնացի, դասադուս որ կար, արդեն չէր հավատում, որ հարցում էր՝ դու իսկականից վարսահարդար ես, ասում էի՝ չէ, չեմ։ Ասում է՝ մկրատը որ բռնում ես, ասում է՝ ոնց որ վարսահարդար լինես, կամ սանդերը եւ այլն։ Արդեն 20-25 օր անցավ, արդեն ես աշխատում էի, մի կողմից աշխատում էի, մի կողմից սովորում էի։ Կարևոր այդ գործում ի՞նչն է, այդ կարևոր երեք սկզբունքն է։ Ամենակարևորը տաղանդն է, ամենակարևորը։ Եթե չունես այդ տաղանդը, ավելի լավ է, ես չէի աշխատի կյանքում այդ գործով, որ չունեմ այդ տաղանդը։ Ես իմ մեջ սեր է, ես կարամ օրվա 24 ժամս հատկացնեմ մազերով զբաղվելով։ Հետաքրքիր է, որ այդ տաղանդը ձերն է եւ ոչ ոքի չի փոխանցել։ Ոչ ոք Գերդաստանում փաստորեն վարսահարդարներ չեն եղել, ինչպես նշեցիք։ Չէ, չէ։ Հիմա փոխանցվել է, դղասալ հիմա 4 տարեկան է, ընդհանրապես այդ վարսահարդարության հետ կապ չունի։ Իրան մենակ քնթակը եւ ավտոներն են հետաքրքիր։ Ահա, տեսեք, փաստորեն մասնագիտությունը նոր է, հոգեհարազատ, ճիշտ է, վայրը նոր է, երկիրը նոր։ Վայրը նոր, այո, երկիրը նոր։ Եվ պետք է շփվեք այցելուների հետ։ Այո, այդի սկիզբը շատ դժվար էր, հաջախորդների հետ շփվելը, շատ լարված էի սկիզբը, միշտ կգրտնեի, արևմտահայերեն, արևելահայերեն, հետո միջավայրն էլ, որ միտեղ մտնում ես, որ դղամարդ ես ու բոլորը գնանիք են, մի քիչ դժվար էր սկիզբը, բայց հիմա արդեն օքեյ է, նորմալ է։ Կանաց վարսերն էի հարդարում, թե կանաց եւ դղամարդ կանաց։ Եվ դղամարդ կանաց։ Բոլոր։ Բնականը յուրաքանչյուր հաճախորդ ունի իր կմաճությունը, իր պահանջները։ Այ ոնց էիք փորձում լեզու գտնել, վերջո նորություններ եւ մասնագիտությունը եւ վայրը եւ աշխատանքը եւ մարդիկ։ Ես շատ հեշտ
հաճախորդները շատ հեշտ լեզու կտա, մինչև հիմա ունեմ հաճախորդներ, որ մարդիկ ասում են, ոնց ես կարողանում իր հետ աշխատել, ես շատ հաճույքով եմ աշխատում եւ այդ կմահաճ հաճախորդները ինձ ամենաշատ սիրող հաճախորդներն են։ Գախնիկ կա այդտեղ, կարո՞ղ եք բացագախնիկը։ Գախնիկը արդյունքն է ինձ թվում, որ ինքը ստանում է իր ուզածը եւ կոմֆորտը եւ խոսալը գապնա մարդկանց հոգեկան։ Ո՞նց է ճիշտ, գալիս է հաճախորդը եւ ասում ուզում եմ որ լինի այսպես իմ մարզը մազերը, դուք լսում եք իրեն, անում եք ինչպես ինքն է ուզում, թե լսում եք իրեն, բայց անում եք ինչպես դուք եք ուզում։ Լսում եմ իրեն եւ անում եմ ինչպես ես եմ ուզում, բայց ինքը համոզված է լինում որ իմ ուզածն է, իմ ասածն է ճիշտը։ Իհարկե հաճախորդներ կա որ ասենք ֆիքս բան ա ուզում, որ ես եմ ուզում, ես իրան փորձում եմ համոզել եւ չի համոզվում, բայց 90% հաճախորդներս որ հիմա կան նստում են աթորին եւ ասում են արա այնինչ ուզում ես։ Հետաքրքիրը այդ վստահությանը հասնելու համար ժամանակ է պետք եւ արդյունք է պետք։ Մի քանի անգամ հաճախորդը նախ պիտի ուզի իրանը, դու պիտի անես ստանաս դա, հետո արդեն մի քանի անգամից հետո որ դու ասես իրան էս կարելի է, էս փորձել քո վրա եւ քեզ ավելի շատ կսազի, հաստատ ինքը համաձայնվում է եւ շատ գոհ է դուրս գալիս։ Դա արդեն երկրորդ անգամ երբ գալիս։ Մի քանի անգամ պիտի անցնի, այո, առաջի անգամից չես կարա այդ վստահությունը ներշնչես հաճախորդի մեջ։ Եթե ինքը քո մասին չգիտի, չի լսել քո մասին, առաջի անգամից չի կարա քեզ վստահի մի անգամից։ Պաստոր 5 տարի անց այստեղ աշխատելուց վերջերս արդեն 7 ամիս առաջ նաև հիմնեցիք ձեր սեփական գործը, հիմնեցիք ձեր սեփական գեղեցկության սրահը, այսօր հարցնել ռիսկային չէր ի վերջո այստեղ գործ հիմնել։ Այդ համոզված եմ, լսել եք տարբեր կարծիքներ, որ Հայաստանում, Երևանում գործնելու ունի բարդություններ, դժվարություններ, բայց ի վերջո դա ռիսկ էր, բայց գնացիք այդ ռիսկին, բացեցիք մի սրա, իդեպ որտեղ ես ակնկալում եմ, որ հիմնական ազդակազմը կլինեն Սփյուռքից, բայց արդյոք էս որ միայն դուք եք Սիրիայից։ Միայն ես եմ Սիրիայից, այո, իմ բոլոր աշխատող մասնակիցները բոլորը երևանցիներ են։ Ինչպես հավաքեցիք ազդակազմը։ Անցնակազմ ուրեմն բոլորս, որ աշխատում էինք իմ Էջկոտ գեղեցկության սրահում, մենք դարձել էինք արդեն իրար հետ շատ մոդիկ ընկերներ, կոլեկտիվով շատ մոդիկ էինք իրար հետ, եւ ես երբ որ որոշեցի դուրս գալ սալոնից եւ բացել իմը, ես դուրս եկա, իրանք էլ որոշեցին դուրս գալ եւ միանալ ինձ, աշխատենք միասին, որովհետև մենք շատ իրար հետ հաճախորդներ ունենք, որ մենք ենք սպասարկում բոլորի մոտ, ասենք մեզ սովոր են մեր հաճախորդները, որ հաճախորդը գա եւ սպասարկվի բոլորի մոտ, եղունքներից բռնած, դեմք, մեյքափ, մազ եւ այլն, դրա համար միացանք իրար եւ ստեղծեցինք Kilegians Beauty Lounge-ը։ Ուրեմն ռիսկեր կան, հասարակ այստեղ գործին դեր։ Հիմա այս ժամանակը ճիշտն ասած խոսալու համար մի քիչ սխալ ժամանակա, որովհետև էս հիվանդություն եւ այլն եւ այլն։ Բայց մինչեւ այդ ես ճիշտ է որ շատ մեծ ռիսկ էր, բայց Հայաստանի հայերից ես սովորեցի ռիսկ անելը, որովհետև մինչեւ որ ռիսկ չես անում, չես հասնում հաջողության։ Դուխով, ինչպես ասում եք։ Արթուր, ընդհանուր առմամբ այս 5 տարին Հայաստանը ձեզ ինչ տվեց։ 5 տարին Հայաստանը ինձ տվեց ամեն ինչ։ Հաջողություն, որ երազանքի, կարամ ասեմ երազանքի կատարում, իմ երազանքն էր դառնալ վարսահարդար եւ ունենալ վարսավիրանոց, գեղեցկության սրա, որ արդեն ասում էի, որ վերջ էլ ես չեմ ունենա, որովհետեւ լրիվ ճամփաս փոխեր եմ։ Ձեր պարագայում հաջողության բանալին հայրենիքում էր թաքնված։ Այո, այո, հաջողության բանալին հայրենիքում էր եւ Հայաստանը տվեց ինձ այդ հաջողության բանալին եւ բացի էս այդ դուրս բանալիով։ Այ մի բան մտածել եք, եթե հանկարծ այ որոշեք չգալ Հայաստան, այլ ուղևորվեք, չգիտեմ, Եվրոպա կամ նահանգներ, Ամերիկա երևի, ի՞նչ կլիներ։ Ինչպե՞ս։ Ինչպե՞ս կդասավորվեր ձեր ուղին, արդյոք այսպիսի հաջողությունների կհասնեիք։ Կհասնեի։ Այո, վստահեք ձեր ուժերի վրա։ Այո, բայց այնուամենայնիվ հիմա արդեն վստահ եմ, միշտ ասում եի չէ, բայց հիմա ասում եմ հա, բայց հողի վրա կանգնելը, հայրենի հողի վրա կանգնելը ելավ է, շատ մեծ առավելություն է, շատ մեծ վստահություն է, շատ մեծ հոգեկան հանգստություն է, բայց կարա ուրիշ տեղում էլ ավելի լավ հաջողությունները հասնել, կամ էլ հակառակը, չեմ կարա գուշակեմ ես հիմա ոնց կարար լիներ։ Մեկ տարբերությամբ, որ ուրիշտեղ կլինեիք պարզապես հյուրի կարգավիճակում։ Հյուրի կարգավիճակում, այո, այո, շատ ճիշտ է, բայց ստեղ արդեն դու հյուր ես, քո երկիրն է, քո հայրենիքն է։ Քեչ առաջ պատմում էիք ձեր հաջողությունների մասին, որ նաև
վստահություն եք ներշնչում նաև հայտնի արվեստի հայտնի գործիչների շոու բիզնեսի գործիչների հետ եք աշխատում։ Այո, աշխատել եմ շատ աստղերի հետ, աշխատել եմ շատ հաղորդավարների հետ, ամենադպավորիչ մարդու հետ, որ աշխատել եմ իմ այս 5 տարում, եղել է Գոհար Գասպարյանը, Եվրատեսիլյան շրջանակներում, որ ես աշխատել եմ իր հետ ու ես իրան կյանքում չեմ մոռանա, որովհետև առաջի անգամ, որ ես իր մազերը պիտի սարքեի, ինձ ասեցին Գոհար Գասպարյան եւ ես ինչքան լարված էի, առաջի անգամ որ սարկեցի այդ վիրամազերը մենք դարձանք արդեն ընկերներ իրար։ Եվ Հետամուկուչյանի հետ աշխատել, եւ Հետամուկուչյանի հետ եմ աշխատել, ժյուրիների հետ, Եվրադեսիլի բոլորի հետ, Ինգա Անուշի հետ, Հայկոյի հետ շատ ենք աշխատել։ Եվ տենց, մինչև հիմա գաբերը կան Գոհարի հետ եւ իր ընտանիքի հետ, ընտանիքան գաբեր։ Դե ժամանակը հատվածը կար չէ՞ սեփական գործի համար, այ նայեք այսպես, բայց հաջողությունները կարելի ասել ակներև են։ Ուր է տանում ձեր ճանապարհը եւ ինչ ակնկալիքներ ունեք ապագայից, ինչ գույների մեջ եք տեսնում ապագայից? Շատ մեծ ակնկալիքներ ունեմ եւ շատ մեծ հաջողություններ եմ տեսնում Ընդլայնելու առումով բիզնեսը։ Ընդլայնելու առումով բիզնեսը, ավելի մեծացնելու, ավելի առաջ գնալու, եւ ունեմ սպասելիքներ, շատ ունեմ, չեմ ասում ես բացեցի եւ վերջ, ես իմ գեղեցկության սրահն է, իմ կորձն է եւ կգնանք։ Ես կարծում եմ մեծ ճանաչումը զավակին այստեղ մեծացնել հայերենիքով։ Տղաս լրիվ մաքուր հայ է, Երևանցի է, ամեն ինչով ինքը դարբերը մեզմե, որը ստեղ ծնվեց, խորոված ուտելուց տարբերվում է մեզանից, ամեն ինչը իրա հայ է, ինքը լրիվ հայ է։ Արթուր, ես ուզում ձեզ հաջողություններ մաղթել։ Ես հիշեցնեմ իմ այսօրվա այս լուսավոր վերադարձի պատմությամբ հերոսը Սպիրկայի վարսահարդար հայրենադարձ Արթուր Հարութ Քիլեջյանն է, շնորհակալ եմ եւս մեկ անգամ հանդիպան համար։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է, կհանդիպենք։